Բարև ժողովուրդ ջան, այսօր խաղում ենք սուպերմարկետի սիմուլյատոր։ Ես առանձին սա խանութը այսպես դասավորել եմ, ամեն ինչ արել եմ։ Արդեն բացենք, արդեն բացենք թոգան։ Մինչև իրան գան, ժողովուրդ ջան, դու էլ այդ ընթացքում լայքերը դիր և բաժանորդագրվի ալիքին, որ շուտ հասնենք 100 բաժանորդի, մենք 98 բաժանորդ ենք։ Այս վիդեոյի տակ եկեք հավաքենք 20 լայք և դուրս կգա հաջորդ վիդեոն։ Եվ բոլորդ համարյա տեսել եք, որ երեկվա շորցը ասում են, որ այսօր դուրս է գալու 3 վիդեո։ Այո, այսօր դուրս է գալու 3 վիդեո։ Մեկը մեկը սիմուլյատորի սուպերմարկետի սիմուլյատոր, ներողություն եմ խնդրում։ Մեկը Prison Nest-ի սիմուլյատոր, իսկ մեկը կամ Call of Duty, կամ էլի սուպերմարկետի սիմուլյատոր, չգիտեմ ոնց կլինի, կանի թեթերը բերենք դնենք։ Ուրա ձեզ չկա։ Հեսա է, հա, ձեթ։ Դու ձեթերը։ Այ։ Շարենք, էս մի հատիկն է, ոչինչ տանենք, ասենք զիբիլ է։ Ախպեր, էս մի շկլադի աշխատող ախի չի աշխատում, հեսա հանելու եմ քեզ գործից։ Կան տնենք էլի շնապակասում, ես մի անգամ բերեմ դնեմ։ Կներեք էլի ժողովուրդ ջան, մի քիչ հիվանդ եմ, գրիպ եմ, սենց ասեմ։ Ահա, էս, չէ, էսի գիպի նուտելան, հա։ Գիպի նուտելա, հա։ Տանենք էլի դնենք ինքը իրա տեղը։ Հենց ստե, էսի վեկալ։ Սա գործերը ես եմ անում, էն մեր աշխատողը չի անում, հեսա, հենց հեսա խանութը փակեմ, դրան հանեմ գործից, ուրիշ մարդ կբերեմ։ Ահա, էսի վեկալ մենք ոնց էս տեղավորեմ։ Ցույց վեկալով։ Всё։ Ահա, այսի սենց։ Ահա, էսի ջուր։ Էս ենք ավելի լավ տանենք շարենք, էս իր անունը, էս, էս սենց։ Իսկ մի անգամից եմ թարմացնում, որ ժողովուրդ էլ բան չանի, դժգոհ բան չլինեն։ Հենց էս չէ։ Ստե, րոպե։ Հա, հենց դա ամենը չի խանգարում հացերը, դու հացերը։ Արի, բեր, շարի հացերը։ Հենց իր հացերի տեղը։ Ոչ թե ոնց պիտի շարեր։ Տանենք էս երեք հատ հացը տնենք ընդե։ Այսինքն վեկալ նուտելաները։ Ահա, մի հատ նուտելա էր պակասում։ Էսի ո՞րն ա։ Իտալիաներն ա։ Ահա, ժամը 9-ն է, խանութը փակ ա արդեն։ Սա իրանց է ճանապարհենք, դու էլ հավաքի։ Ցորեն, ցորեն, ցորեն։ Տանք ցորենը բերենք արդեն։ Ցորենները որտեղ ա։ Ա, հեսա ցորենները։ Երեք հատ ցորեն է մնացել ընդամենը։ Ոչինչ, հեսա կպատվիրենք կգա։ Ահա, այս էս երեք հատն են դնել։ Հա, всё։ Այս երկու հատը պահենք, կարող ա պետք գա։ Չգիտեմ ինչի, բայց կարող ա պետք գա։ Սենց դու էլ արագ աշխատի։ Ինչքան էստեղ հավաքի։ 48 դոլար։ Չէ, դու բան կանես, չես մկարես իրենց ուժեղացնես, կուժեղացնենք անպայման։ Ժողովուրդ ջան, ես որոշել եմ, որ հենց աշխատողները մեզանից, որ նեղանան գնան, ոնց որ անցած սերիայում, ես դառնամ կասիր էլի, ասենց ասեմ, կասայում էլի աշխատեմ ու առնեմ այս լիցենզիան, որ տենում եք 400 դոլարը։ Այնտեղ կա խտացրած կաթ, ձու, տանձ, կարագ, դա ինչ ա, պաղպաղակ, մեկ էլ են փուֆի են, խլոպյաներն են, մեկ էլ, ինչպես ասում եք, ես էլի ունեմ լիցենզիաներ, որ բացվել ա, չիպս, կոլա, շոկոլադ։ Իսկ էս մեկում տված ա պիցցա, ֆրի, էլի պաղպաղակ, պանիրի տեսականի, բայց կովի պանիր, սենց ասեմ, և մասեր, սենց ասեմ։ Հաջորդը մեր մոտ, տենում եք էլի, ժողովուրդ ջան, սուշին ա, էլի մեծ կոլաներն ա, դդումը, ծաղկակաղամբը, էսա, ինչպես ասում եք, կաղամբը, բիբարը, նուռը, լոլիկը, հեսա, դու վերջին մեր մասնակիցն ես, գնա։ Մի քիչ դու էլ արագ աշխատես, այս մարդը էլի գնա։ Ահա։ Всё, հաջողություն։ Աղբի ջան, խես կասայով է թվում։ Կանի կորը փոխենք։ 24 հոգի ա, ավելի լավ ա, նեղացի գնա էլի ստեից։ Նեղացի գնացեք, մենակ թող այն մաքրողը մնա։ Ինչ բան չնեղացար։ Խանութը լիքն ա, չթողեցի պակասե, դրա համար կբացեմ և ժողովուրդը նորից կգա։ Այ եկեք, եկեք ժողովուրդ ջան, եկեք։ Հեն ախպեր։ Հեն։ Վաղն եք նեղանալու։ Մյուս հենց օրը փոխեմ նոր եք նեղանալու։ Հենց դու այ գործը որ դու գործ ես անում։ Նայ գնաց գործ անելու։ Իսկ գնա կասիրի մոտը։ Ժողովուրդ ջան, ձեզի մի հատ խնդրանք։ Եթե դուք կուզեք, ես այս մարդուն, կասայի, այս սկլադի աշխատողին հանեմ գործից, գրեք կոմենտներում, որովհետև ժողովուրդ ջան, դուք տեսնում եք, որ ինքը ընդհանրապես գործ չի անում։ Գրեք, եթե դուք ասեք հանեք, ես կհանեմ։ Արստե լմաքրի։ Ուր է։ Իմ ախպեր, արստե լմաքրի։ Լավ, թե ես կմաքրեմ։ Ախպեր, դու չընկնես։ Մաքրում է։ Ինչ ես խոսում։ Չխոսես էլ։ Ահա։ Իսի իտալիանիները։ Նի իտալիանիները չի, ուրեմն սրանք, հա, դրանք էր։ Ա, խնձոր, խնձոր, նարինջ պիտի բերեմ, հələ համբերեք։ Էս ինչ ա, չայերը, չայերը։ Ահա, չայերը, հիմա թարմացնեմ։ Всё, էս է 3 հատ։ Հետո հեսա չայերի տեղը, դրա համար ես կգցեմ վրաստե ու կվերցնեմ նարինջները։ Նա դա երկու բան, երկու յաշիկ դեռ էլ երկու արկղ, սենց ասեմ, հələ կա։ Էսի արստե դնի, դամ խնձորները բերեմ։ Ախպեր, խի գործ չես անում, ախպեր, խի գործ չես անում։ Ժողովուրդ ջան, անպայման կգրեք կոմենտներում, եթե ձեզ կուզեք իրան հանեմ գործից, ես մեծ սիրով իրան կհանեմ գործից։ Որտեվ տեսնում եք, էլի ժողովուրդ ջան, սաղ ես եմ անում, ինքը գործ չի անում։ Այսենց, չէ, մեկ է ժողովուրդ ջան, ձեզ շատ խնդրում եմ, բաժանորդագրվեք ալիքին, որ շուտ դառնանք 100 բաժանորդի, ընդամենը մնացել է երկու բաժանորդ։ Ախպեր ջան, կլինի հելը դու հիմիկվանից գնաս։ Ժողովրդի գրել չսպասենք։ Իրա համար կայնել է, ու ես դրա համար իրան փող եմ տալի։ Ամենալավը աշխատում է ինքը, մեկ է կասան։ Կասան այդքան լավ չի աշխատում։ Մի քիչ բան անում, դանդաղ անում, բայց կարևորը անում է։ Բայց ինքը ընդհանրապես բան չի անում։ Այսենց։ Մի րոպե, ժողովուրդ, սկլադից ելավ, ես մոռացա բան վերցնեմ։ Ջուր, այդ ջրերը եկալ։ Տանեք ընդ թարմացնենք։ Ա, լվացքի փոշին չունենք մենք։ Ա, չէ, սա կպատվիրենք կգա։ Ահա, հեսա է, հա, գործ չկա, դու կայնի ախպեր, քեզ կարելի է։ Էսի չեն, չէ, գուցե երկու տեղ մի բան ես դրել։ Ահա։ Համերը սկլադս լրիվ դատարկվում է ապրանքներով։ Էս ինչ ա, լվացքի փոշի չունենք մենք։ Հեսա, հենց լվացքի փոշի։ Տանենք ընդ թարմացնենք։ Երկու հատ մնաց, պահենք էլի, на всякий պետք է գա։ Այսենց։ Հեն իմ ախպեր։ Ամա տնամ կարում քեզ ուժեղացնեմ։ Շքան 130-ը։ Այն հետ ես քեզ ուժեղացնեմ, ոչինչ, ոչ այդ 130-ը։ Կարևորը դու ուժեղ ես։ Իսկ դու, հեսա քեզի ժողովուրդը հենց ասաց, քեզի գործդ հանելու է։ Հա, ժողովուրդ ջան, ի՞նչն է պակասում, նուտելաները։ Գնանք նուտելաները բերենք դնենք։ Ահա։ Այսպես, ահա։ Ահա, մի հատ դժգոհ չի լինում։ Ես տեղ կայնեմ, տնեմ որն է պակասում, այն կոֆեները։ Ուր այդ կոֆեները գտնեմ։ Դրանից էլ չունենք։ Ահագին բան չունենք, հեսա պատվիրենք գա։ Իտալիաններ չեմ պատվիրի, որովհետև իտալիանները շատ-շատ ունե։ Երկու հատ, խնդրեմ, երկու հատ նարինջ։ Սրանից, սրանից, ըհը, չայերը ունենք, իտալիանները ունենք, մի րոպե, մի րոպե, մի րոպե, մի րոպե, ցորեն չունենք, չայեր ունենք, իտալիանիները ունենք, ձեթեր, հաց, գիֆ նուտելան, էս ինչ որ ջելի նուտելան, քանի հատ տվի դրան ջելին, հա, երկու հատ նուտելան սովորական, մեկ էլ, օ, այդքան փողը չի հերիքում, բայց կաթ, մեկ էլ էս սոկից, 365 դրամ փող ա պետք, 365 դոլար, հա, ախպեր, էլի կարաս մի քիչ բան արա, թոթան էլի, կանից կտից 50 դոլարը վերցնեմ, էլի չի հերիքում, ափսոս։ Դե ժողովուրդ ջան, կլինի այդ արդեն մյուս սերիայի, կտենամ ոնց կլինի, իրան կամ կասային, գործից չեմ հանի, ուղղակի կթողնենք ընդամենը մի սերիա, այնտեղ ինքը կայնի, բայց գրեք դուք կոմենտներում, կուզեք հանեմ ես սկլադի աշխատողին, պրծել ա։ Մի ախպեր, վերջապես սկսեցիր աշխատել, չտանես հացի տեղը չդնես էդի։ Չէ, ժողովուրդ ջան, նայեք ինչ վատար, նայեք։ Տարավ ցորի տեղի հասցրեց։ Հիմա որ ժողովուրդը եկավ ցորեն ուզեց, ես ինչ եմ տալու։ Ախպեր, իրականում խնդրում եմ, ձեր կոմենտներում գրեք, թող իրան գործից հանեմ։ Հա, արդեն պատվիրեմ, թող գա։ Всё, եկեք։ 14 իրա գալու։ Այսպես 16 դոլար արդեն առևտուր արել։ Փակում, ժամը 9-ն ա, всё։ Էլ մարդ չի կարա մտնի։ Դե բեր, բեր, ինչ աղա վաղում ես բեր, մեկը վաղը բան կանում ես։ Ինչերն ա շարում, իտալիանները շարում որ ստեղ են։ Վայ, մաման ջան։ Ախպերը, դե ժողովուրդ ջան, ձեզ ուղղակի մի հատ խնդրանք։ Խնդրում եմ ձեզ, գրեք, իրան գործից հանեմ։ Ըհը։ Սաղ աղավաղեց, սաղի տեղերը բան արեց։ Ցորեն տեղից բերեց շար շարեց, հաց շարեց, իտալիան բանը, նուտելաների երկրորդ տեսակի տեղը բերեց, իտալիանի շարեց։ Ըհը, ձեթերի տեղը բերել է, հələ ոչ մի չի շարել, ձեթերի տեղը։ Սա համարյա արդեն խնձորները եկա։ Եկա խնձորները։ Մնում են առյուծները, փոշիները, լվացքի։ Ըհը, հեսա համարյա։ Ախպեր, մի քիչ արագ, էլի խնդրում եմ, ախպեր, մի քիչ արագ։ Չես կարում, ախպեր, ասա չեմ կարում, արագ, ես քեզի հանում, ես աշխատեմ։ Ըհը, ժողովուրդ ջան, նայեք, ձեզ մի բան ցույց տամ։ Ըհը, ուր էսի, մագազին, ըհը։ Նայեք, ես որոշել եմ համել 900 դոլարով խանութը մեծացնեմ երկրորդ անգամ։ Այսինքն 900 դոլարով ինքը էս կողմն է աչքիս մեծացնելու։ Ըհը։ Всё, էս վերջին մարդն է։ Արագ ճանապարհի եթանք։ Արագ, արագ, ախպեր, արագ աշխատի, արագ, արագ, ինչքան արագ, այնքան լավ, արագ, արագ, արագ։ Ախպեր, ինչ ես ուզում, ախպեր, արագ, արագ։ Ինչքան արագ ես դու աշխատում, այնքան ավելի շատ մեր օգուտն է։ Հեսա մարդիկ, էս մարդը թողելու ապրանքները էլի էթա։ Որ ես էի աշխատում, ախպեր ջան, բան էր լինում։ Տեղում օրը 50 հոգի գալիս էր։ Դե ժողովուրդ ջան, այսօրվա համար այսքանը։ Կհանդիպենք հաջորդ սերիային, այսինքն հաջորդ սերիան, այսինքն կլինի այսօր Prison սիմուլյատորը և կարող է կամ խաղանք Call of Duty, կամ խաղանք նորից սուպերմարկետի սիմուլյատոր, այս անգամ արդեն ես եմ բայց հա, ոչինչ, այս անգամ արդեն ես կլինեմ կասան, ընդամենը մի սերիա ես կլինեմ կասա, իսկ բանը դուք սկլադի աշխատողներին կարող եք գրել և ես անպայման կհանեմ։ Այսօր այսքանը, կհանդիպենք հաջորդ սերիային, ցտեսություն բոլորին։